Ինչ տեղի ունեցավ տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների ժամանակ, ես հակված եմ իմ այն քաղաքագետ ընկերների մոտեցմանը, որ պետք չէ էйֆորիայի մեջ ընկնել այս ամեն ինչից, որովհետև տեղական ընտրությունները այնուհանդերձ ունեն առանձնահատկություն եւ նույն աշինով չի կարելի, նույն դրամաբանությամբ չի կարելի դրանց վերաբերվել, ինչ հավապետական ընտրություններին։ Կարևոր նշանակություն ուներ նաև այն հանգամանքը, որ Արուշ Արուշանյանը անազատության մեջ էր, եւ կարծում եմ շատ մարդիկ այդ արժանապատվությունը նաև իրենց մեջ խոսեց, որովհետեւ մարդիկ անգամ իշխանությանը ձայն տված մարդիկ անարդար են համարում, որ իշխանությունը կարծեք թե իր կապերը գնալով խզում է իրավունքի հետ։ Եվ իր քաղաքական հակառակորդներին այսպիսի վերաբերմունքի արժանացնում։ Լկտի ձևով, առանց սահմանափակումների, եւ կարծում եմ շատ մարդիկ արդեն հասկանում են, որ սա միայն քաղաքական խնդիր չէ, այլ քաղաքական, այս քաղաքական առաջի հերթին քաղաքական հարցը կարող է վերաբերել ցանկացած քաղաքացու։ Եթե իրավունքը չի պաշտպանում քաղաքական ընդդիմախոսներին, ապա վաղը նաև այն չի պաշտպանելու սովորական շարքային քաղաքացիների, որոնք որևէ կերպ քաղաքականությամբ չեն զբաղվում։ Եվ այդ վաղը արդեն եկել է, այդ վաղը արդեն այսօրն է։ Ես կուզեի ընդգծել մի հանգամանք ևս նույն Սյունիքում ընտրությունների հետ կապված, շատ մեծ ուշադրություն չարժանացավ, բայց օրինակ Տաթև համայնքում մեկ ձայնի տարբերությամբ երկրորդ եւ երրորդ տեղերը գրաված ուժերը համարը, ու չգիտեմ կոալիցիա կազմ են թե չեն կազմում, բայց դրանց երեք ուժեր մասնակցում, ուրեմն շատ դաշինքներ եւ կարծեմ ապրելու երկիր կուսակցություններ, դրանց ձայները մեկ ձայնով ավել էին, քան քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչը 1288 եւ 1289։ Սա ուզում եմ հատուկ գծել, որպիսի բոլոր այն քաղաքացիները, որոնք ասում են իմ ձայնը ինչ պետք է որոշի եւ այլն, հիշեն, որ Հայաստանում եղել է այսպիսի ընտրություն, որտեղ մեկ ձայնն է որոշել։ Կարևոր են նաև Գյումրիի ընտրությունները, որտեղ որ փաստորեն ռեկորդային ցածր լինելու առումով մասնակցություն եղավ, ընդամենը 25%, եւ այդ ընդամենը 25%-ի միայն մոտ 1/3-ը, նույնիսկ ավելի քիչ, ընտրեցին քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչին։ Այսինքն կարելի է ասել, որ Գյումրիի բնակչության մոտ 8%-ն է, որ վստահության է այս պահին արժանացնում քաղաքացիական պայմանագրին։ Բայց այս ամենի հետ մեկտեղ պետք է ասենք, որ անշուշտ հունիսի 20-ից հետո նաև Նիկոլ Փաշինյանի վարկանիշը շեշտակի օրին իջել է։ Սա նույնպես կարծում եմ փաստը։ Պարմալիկյան, ուզեմ անդրադառնալ մասնավորապես Սյունիքում կենտրոնացած այդ ոստիկանական մեծ ոստիկանների կարմիր բերետավորներին, ինչպես են իրենք ներխուժում Արշակ Արշանյանի դաշինքի շտաբ, ինչպես են մեծ տեղում փաստացի ընտրության օր ուղղակի քրեական հարցում լրավոր նկատմամբ, թե ինչ գործողություններ են իրականացնում, եւ այս ամենի համատեքստում, եւ ինքնակառավարման պատգամավոր Արմեն Խաչատրյանին հարցը ուղղում է գործընկերները, թե Առաջին, եթե ընտրության օրը քաղաքական ընդդիմախոսների դեմ այսպիսի ռեպրեսիաներ են կիրառվում, ուրեմն պետք է համոզիչ ձևով, ոչ թե ինչ-որ հերթապահ ձևակերպումներով կարողանա իրավապահ համակարգը բացատրել, թե ինչու էր հույժ կարևոր հենց այդ օրը, հենց այդ պահին այդ գործողությունները կատարելը։ Հակառակ դեպքում դա դասական բռնաճնշում է ընդդիմության նկատմամբ, որը իրականում արդյունք չտվեց մեր տեսանք, բայց այնուհանդերձ պատասխանատվությունից չեն ազատվում այդ բռնաճնշումների մասնակցողները։ Երկրորդը, ինչ վերաբերում է այդ անձնավորության առնու չեմ հիշում, իրական էլ չեմ համարում, պատգամավորին, ուրեմն նախկին ոստիկան մեկը կա իմ քաղաքացիական պայմանագրի, որ ասում է լավ է կանոն ոստիկանական ուժեր, այսօր աչքիս ընկավ Հայաստանի առաջին մարդու իրավունքների պաշտպանի շատ լավ բնորոշումը Վանո Սիրադեղանի հետ կապված, իդեպ ցավակցում եմ նաև Վանո Սիրադեղանի հարազատներին եւ ընտանիքին, ասաց, որ թող նրա կյանքի ուղին դաս լինի այսօրվա Նիկոլականների համար։
Այդ անձնավորությունը, այդ նախկին ոստիկանը, որը 18 թվականին բարձրաստիճան սպալինելով ուղիղ համագործակցել է իր երթմանը հակառակ, ուղիղ համագործակցել է իշխանության զարթման փորձ կատարող ուժերի հետ, նա թող հիշի, որ եթե ինքն է լավանում, ուրիշներին նպատակ կարող է լավանել, և այդ օրը հեռու չէ։